Չինայի նախկինում Մադրաս քաղաքում է գտնվում Հնդկաստանի եւ հեռավոր արևելքի ամենահին քրիստոնեական կառույցներից մեկը Սուրբ Մարիամ Աստվածածին հայ առաքելական եկեղեցին։ Այն կառուցվել է 772 թվականին հայկական հինավուրց գերեզմանատան տարածքում։ Եկեղեցու տեղում 1712 թվականին կառուցված հայկական մատուռ է եղել, որը քանդվել է անգլո-ֆրանսիական գաղութատիրական պատերազմի ժամանակ։ Եկեղեցու մուտքին արված արձանագրության մեջ երկու տարեթվերն էլ նշված են 1772 և 1712։ Շահամիր Շահամիրյանի միջոցներով կառուցված նոր շինությունը վերջին անգամ հիմնանորոգվել է Կալկաթայի հայոց եկեղեցու հիմնադրամի միջոցներով, ապա վերաուծվել 2008 թվականի նոյեմբերի 9-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ հայրապետական այցի ժամանակ։ Այդուհետ ամեն տարի փետրվար ամսին Հարություն Տեր-Շմավոնյանի մահվան տարելիցին Հնդկաստանի հոգևոր առաջնորդի գլխավորությամբ Կալկաթայից ուխտավորների խումբ է մեկնում Չինայի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Եկեղեցին այժմ գտնվում է Մադրասի հայկական միության հոգակցության ներքո, բայց հոգևորականները գնում են Կալկաթայից, որտեղ գործում է հայոց մարդասիրական ջեմարանը, եւ եթե պատահում է տարվա մեջ կարող է 1-2 միգուցե ավելի անգամներ գնանք և ուխտի պատարակ մատուցենք եկեղեցում, որպեսզի եկեղեցին շարունակի իր գործառույթը։ Հնդկահայոց հոգևոր հովիվ Տերտաճատ Վարդապետ Ծատուրյանին այս տարի Մադրաս կատարած ուխտագնացության ժամանակ ուղեկցում էին Սուրբ Նազարեթ եկեղեցու վարչության անդամները, ճեմարանի հայ ուսուցիչները և ավագ դասարանի մի քանի աշակերտներ։ Հնդկահայոց հոգևոր հովիվը Սուրբ Աստվածածին եկեղեցում ուխտի պատարակի ավարտին հոգեհանգստյան կարգ է կատարել հայ տպագրության Անդրանիկ Պարբերականի ազդարարի խմբագիր Տեր Հարություն ավագ քահանա Շմավոնյանի հոգու խաղաղության համար։ Այս կամարների ներքո է 40 տարի շարունակ Հարություն ավագ քահանա Շմավոնյանը ծավալել իր հայրենանվեր գործունեությունը։ Այստեղ է ծնունդ առել Մադրասի խմբակը, որի անդամները ջանք չեն խնայել, որպեսզի իրենց լուսավոր գաղափարներին հաղորդակից դառնա հայ երիտասարդությունը։ Եկեղեցին համարվում է Մադրասի հնագույն եկեղեցիներից մեկը, քրիստոնեական եկեղեցիներից մեկը, եւ այդ առումով շատ մեծ նշանակություն ունի, երբ որ հոտար եկեղեցիները այցելում են Մադրաս, անպայման գալիս են նաև հայկական եկեղեցի։ Ուրեմն բացի հայկական եկեղեցուց, այնտեղ կան ուրիշ քրիստոնեական եկեղեցիներ, որտեղ ամփոփված են հայեր և հայատար գրությամբ տապանաքարեր են պահպանվել, օրինակ Սուրբ Թովմայի նահատակության վայրը, որը անվանության համաձայն նահատակվել է Մադրաս քաղաքում, նահատակության վայրում հետագայում կառուցվում է եկեղեցի, և այդ եկեղեցու գտնվող սրբապատկերները բոլորը հայատար են, այսինքն առաքյալների անունները գրված է հայատար, ավագ խորանի վրա կա հայատար արձանագրություն, և այդ եկեղեցու ճանապարհը բավականին բարձր է, բլուրը ճանապարհը կառուցել է հայերը։ Այնտեղ կա նաև կամուրջ, որը կառուցված է հայի կողմից, այսինքն հայերի ներդրում եղել է ոչ միայն հայկական միջավայրում, այլ նաև եղել է ինքնապաստ հնդիկ ժողովրդի։ Հայ ուխտավորները այցելել և աղոթել են Սուրբ Թովմաս առաքյալի գերեզմանի մոտ, եղել են նրա նահատակության վայրում։ Այս ուխտագնացությանն անդրադարձել է նաև The Times of India պարբերականը։ Հայկական Սուրբ Աստվածածին եկեղեցում են գտնվում քրիստոնեական առաջին զուլածո զանգերի բացառիկ և արժեքավոր նմուշներ։ Շուրջ 150 կիլոգրամ զանգվածով հնչեղ զանգերը կանչում են պատարակից պատարակ, հուշելով, որ հայ հոգևորականներ և հավատացյալներ են այցելել Չինայ։ Այս կիրակի զանգերը ազդարարեցին նոր սկզբի մասին, գրել է հոդվածագիրը։ Համաճարակի սահմանափակումներով պայմանավորված վաղուց պատարակ չէր մատուցվել այստեղ։ Քաղաքի բնակիչները ուրախությամբ են արձագանքել հայկական հնամենի եկեղեցու զանգերի ձայնին։ Լիաննա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։